Ես ամերիկան եմ, ցավը։ Հա, գիտեմ, որ ամերիկան, բայց որ քաղաքում, ինչ որ շատ չեկանք։ Էսի գլենդելն է։ Սի փոքր Հայաստանն է։ Ոնց որ ասում է, welcome to Հայաստան, ցավը։ Ստեսա հայ են, ցավը տան։ Ուր զանգում ես հայա, ուր մտնում ես հայա, դաժե մի հատ բան ասեմ, չես հավատա։ Ստեղ դաժե Մեքսիկն էլ է հայ։ Որը սա է։